Պարոն Ավինյան, այդ արտահայտությունները որ տեղից անում եք, ինչ եք մտածում, դուք ասելու եք, տենց անցնի գնա, հա։ Ասենք, ստեղ ոչ մեկը ձեր ենթական չի, ձեր աշխատողը չի, ձեզ հաշվետու չի, բայց դուք մեզ հաշվետու եք։ Ասենք, այդ որ բան եք անում, տենց ինչ-որ սպառնալիքի էլեմենտներով բան, ասենք, ինչ պետք է անեք, շատ-շատ ոստիկան կանչեք, դահլիճից դուրս հանեք, էլի։ Մեկ էլ շատ-շատ բան անեք, Ստեփանյան Գևորգի մեքենան վառեն։ Ինչ եղավ այդ գործը։ Հիմա անդրադառնում եմ, ես օդի մեջ բաներ չեմ խոսում։ Այդ որ այդ մեքենան վառել են։ Ու մի հատ ինչ որ դեռահաս ինչ որ մեկին էին ինչ որ թե որպես կատարող բռնել, 2 ամիս պահեցին, բաց թողեցին առանց պատվիրատուներին բացահայտելու։ Էդ ա ձեր դեմքը։ Հիմա ըստ էության, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, ժողովուրդ, հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Ոչ մի խոսք օդի մեջ չի մնում, անպատասխան չի մնում ու բումերանգի էֆեկտը միշտ աշխատում է։ Սիրելի երևանցիներ, երբ որ խոսք է գնում քաղաքի կառավարման, քաղաքի բյուջեն տնօրինելու մասին, հիմա 25-ին 24-ի համեմատ շուրջ 40 միլիարդ դրամով ավել բյուջե ա եղել։ Դուք շոշափելիորեն տեսնում եք դա քաղաքում, որ այդքան բան ա փոխվել։ Պարոն Խաչատրյան, այդ որ ասում եք, բան չանենք, նոր տարի չանենք, Երևանի Երևան, այդ իբր չհասկացաք ես ինչ նկատի ուների, տենց մանիպուլյացիա եք անում։ Ոչ մեկը չի ասում մի արեք։ Բայց ամեն ինչ չափ ու սահման ունի ֆինանսներ մսխելու։ Եթե պիտի տանեք 600 միլիոն դրամ ծախսեք, 607 միլիոն դրամ ծախսեք, որ ֆակտորիները հարստանան, կներեք, ում էլ այդքան փող տայինք, ոնց է չլիներ, տենց մի հատ շոու կսարքեր, էլի։ Էդ ինչ մի արտառոց բան ա, որ մի որոշ գործընկերներ էլ ասում են, դե հա, վատ չի, սիրուներ։ Այդ դու սիրուն պատկերը միգուցե դրա կես գումարով կարելի էր ստանալ կամ կեսի կեսով։ Հա։ Փողը լինի, ծախսելը տեղ միշտ էլ կա, էլի։ Դրա այդ որ ասում ենք, բա բան չանենք, ասում եք, տոն չանեք, այտենց վախտերը գնում հրապարակում տժում եք։ Բա որ անձրև ա գալիս, ասեք ձեր կառավարած քաղաքում մարդիկ նստում են ավտոյի կտուրին, կարթը գցում, ձուկ են բռնում ջրի մեջ։ Բա այտենց վախտերը դուրս եկեք, այդ մարդկանց ավտոն բրդեք, հանեք։ Ձեր կառավարած քաղաքում որ տարվա մեջ տես գլոբալ տաքացման բերումով 1-2 օր ձյուն ա գալիս, դուք չկաք, որովհետև սա քաղաքը կանգնած ա։ Ձեր կառավարած քաղաքում էկոլոգիան խայտառակ վիճակում ա։ Այդ բյուջեն որ այդքան մեծանում ա, էկոլոգիայի տոկոսն էլ մեծացած, 3,5%-ից ավել չի անցնում։ Շատից էլ քչից էլ մեկ ա 3,5% ա։ Ձեր կառավարած քաղաքում, որ Երևանը շատ եք սիրում, տոներ եք կազմակերպում, Էրեբունի պատմահնագիտական արգելոցի վիճակն ի՞նչ ա։ Խայտառակություն ա, փուշու տատասկ ա սաղ։ Շենգավիթ, Շենգավիթ հնավայրը գնացել եք, վերջի անգամ ձեզանից ո՞վ ա գնացել։ Շենգավիթ հնավայրը Էրեբունու։ Գիտեք էքսպոնատները որտեղ ա պահվում։ Գերմանացի ռազմագերիների պահման բարակների մեջ։ Դուք այդտեղ եք Երևանի անձնագրի մի հատվածը ցույց տալիս։ Էդ ա ձեր կառավարած քաղաքը։ Ամար տարեք այնտեղ էլ շինարարություն տենդեր դրեք։ Թող Լիլան Արմը շահի, թող բանն էլ այդ ֆակտորին էլ գնա ինտերիերը անի, բայց մենակ թե տիրություն արեք այդ հնավայրերին։ Ախր խոսալու այնքան նյութ կա ձեր կառավարած քաղաքում, որ այդ որ ասում եք, բա բակային տարածքների նորոգումը, բա մյուսը, մյուսը, բակային տարածքների հետ կապված քանի ասենք գրություն ենք գրում, ինչը անդիմությունն ա գրել, մի է կոմպլեքսավորվում, դե որ միջոցներ էլ լինի, բան, մեկը գրություն ենք գրում, ասում ենք, լավ, եկող տարվա բյուջեի մեջ նախատեսեք, ասում են, դե հələ տենանք, էլի, ցանկը գալիս է, այդ տվյալ բակը չկա։ Բարդույթավորվում եք, հանկարծ ընդդիմության ասելով մի բան չանեք ու խոսում եք կառուցողականությունից։ Կամ մյուսը 273 միլիոն դրամի հրատապ գնումով սեպտեմբերից շինարարություն եք սկսել Նուբարաշենի ուղղությամբ Արհովշին ՍՊ-ի հետ, դեկտեմբերին նոր հրատապով մեկ անձից գնում եք կատարել։ Իսկ դուք շինարարությունը սկսում եք, հետո եք գնում կատարում։ Հիմա այդտեղ կոռուպցիոն ռիսկ կա, թե չէ։ Մեկ էլ Սարգսյան Արշակին մեր գործընկեր պատասխանեմ, այդ 10,000 դրամի հետ կապված։ Այդ 10,400-ը որ ավելացնի, թե թոշակառուն ինչ պիտի աներ։ Տրանսպորտի համար կվճարեր, չէր բոյկոտի։ Այսքան բան։ Պարոն Ավինյանն էլ երջանիկ կլիներ, թոշակառուն էլ, Նիկոլ Փաշինյանն էլ հետը։ Այսքանը։